Սեպտեմբերի 14-ին խորհրդարանը կսկսի իր բնականոն աշխատանքը, իսկ այս ժամանակահատվածում ազգային ժողովի հանձնաժողովները պատրաստվում են քննարկել հարցեր, որոնք պետք է առաջիկայում ներառվեն նստաշրջանի օրակարգ։ Ըստ մեր տեղեկությունների, վերջին օրերին ազգային ժողովի հանձնաժողովականները հանդիպում քննարկումներ են ունենում հասկանալու համար, թե ինչ հարցեր պետք է ներառվի խորհրդարանի օրակարգ։ Եվ այսպես մեզ հաջողվեց պարզել, որ ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովն արդեն սեպտեմբերի 9-ին նիստ է հրավիրել, որը օրակարգում ունի երկու հարց։ Մենք տեղեկացանք, որ հարցերից մեկը վերաբերվում է փրկարար ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում, փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքին է, որը հանձնաժողովին կներկայացնի Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարի առաջին տեղակալ Արան Ազարյանը, իսկ հարակից զեկուցող հանդես կգա ազգային ժողովի Միքայելը խմբակցության պատգամավոր Արեն Մկրտչյանը, ինչպես նաև երկրորդ ընթերցմամբ կներկայացվի գույքահարկի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը, որն էլ կներկայացնի Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի տեղակալ Գաբրիել Բալայանը, իսկ հարակից զեկուցողը կրկին Իմքայլական պատգամավոր Արեն Մկրտչյանն է լինելու։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանը ևս նիստ է հրավիրել, ու այն շատ մեծ օրակարգ ունի։ Այնտեղի կունենա սեպտեմբերի 9-ին, օրակարգը վերաբերում է հարկային օրենսգրքի փոփոխությանը պետական Թուրքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին, էլեկտրոնային հաղորդակցության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագծերին ու մի շարք այլ օրենքներում փոփոխություններ և լրացումներ կատարելուն։ Խորհրդարանի մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի մշտական հանձնաժողովն էլ նիստ է հրավիրել սեպտեմբերի 7-ին, որը օրակարգում ևս երկու հարց ունի։ Օրակարգային են քաղաքացիական կացության ակտերի մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքների փաթեթը, որը հանձնաժողովին կներկայացնի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի Միքայելական պատգամավոր Վլադիմիր Վարդանյանը, իսկ հարակից զեկուցողները կլինեն պատգամավոր Մարիա Կարապետյանն ու Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարի տեղակալ Վահե Դանիելյանը։ Հանձնաժողովի հարցերից մեկն էլ վերաբերվում է երեխայի իրավունքների մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծի փաթեթը, որը կառավարությունից կներկայացնի Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի առաջին տեղակալ Անահիտ Ավանեսյանը, իսկ հարակից զեկուցող կլինի ազգային ժողովի պատգամավոր Թագուհի Թովմասյանը։ Եվ այսպես հանձնաժողովի օրակարգերից պարզ է դառնում, որ առաջիկայում խորհրդարանում թեժ քննարկումներ ունի ստեր են սպասվում։